Տեկիլա թե թեկիլա։ Տեկիլա։ Ոնց, ոնց, հա, ոնց, որը։ Տեկիլա, խմիչք, որն ասոցացվում է խելահեղ խնջույքների եւ տոների հետ։ Այն պատրաստվում է բացառապես Մեքսիկայում կապուտ ագավայից, հայերեն՝ կապույտ պերճածաղիկ։ Մեքսիկացիները տեկիլան խմում են ոչ թե լայմով եւ աղով, այլ սանգրիտայով, որը իսպաներենից թարգմանաբար բառացի նշանակում է փոքրիկ արյուն, որի իմ տարբերակը այժմ կպատրաստեմ ձեզ համար։ Գնացինք։ 100 մլ տոմատի հյութ, 50 մլ նարնջի հյութ, 20 մլ լիմոն, 5 մլ շաքարի օշարակ, 50% շաքար, 50% ջուր, 10 մլ զեյթունի ջուր, աղ բիբար ըստ ճաշակի, տաբասկո, Worcester sauce, լաւ խառնում ենք։ Կարող եք ավելացնել նաև կանաչի, բուլղարական բիբար, նույնիսկ սոխ։ Ինչպես ասում են մեքսիկացիները, գնացինք։ Ֆանտաստիկ է։ Փորձեք, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը, դուրներ է եկավ թե ոչ։ Լավ եղեք։